Ավետիսյանների դաժան սպանությունից 6 տարի անցել 2015 թվականի հունվարի 12-ին Գյումրիում ռուսական ռազմաբազայի զինծառայող Վալերի Պերմյակովը մտել էր Ավետիսյանների տուն եւ հրազենով սպանել ընտանիքի 6 անդամներին 7 օր անց հիվանդանոցում մահացել էր ընտանիքի կրտսեր անդամը փոքրիկ Սերյոժան Դատավճռի համաձայն Պերմյակովը մեղավոր ճանաչվեց իրեն մեղսագրվող բոլոր արարքներում եւ սպանության հոդվածի համար դատապարտվեց ՑՄ հազատազրկման ավազակության հոդվածի համար 10 սահմանն ապօրինի հատելու փորձի համար 2 տարվա հազատազրկման։ Պատժին գումարվեց նաև Ռուսաստանի զինվորական դատարանի կողմից Պերմյակովի նկատմամբ արդեն իսկ նշանակված 10 տարի հազատազրկման ժամկետը։ Նրա փոխանցումը Ռուսաստան իրականացվել է 2017 թվականի մայիսի 18-ին։ Շուրջ 4 տարի գործը քննվում է նաև եվրոպական դատարանում։ Վեց տարի անց հարազատները դժվարությամբ բացում են արդեն խարխուլու քանդված տանդուրը։ Ոչ մի հարց պատասխան չի գտել, նշում է ընտանիքի ավագ դուստր Լուսինե Ավետիսյանը։ Ռուսաստանի Դաշնությանը փոխանցված Պերմյակովը մենակ չի գործել, հանցագործության առեղծվածները ըստ քույրերի դեռևս անհայտ են։ Ֆինանսապես ապահովել, որ մենք գործը մտցնենք մեր ձեռքով դատարան։ Մեր ձեռքով գործը մտցնենք դատարան, որ բոլորիս էլ պարծ լինի այս մութ անկյունը որտեղա կոծկված, ով ա սրա հետևում թաքնված, քանի հոգի են մտել այս բնակարան, մեր հիմնական պահանջը էդ ա։ Օդից կախված հարցերի պատասխանները քույրերը փնտրել են ամեն տեղ, ընտանիքի 7 անդամների սպանության իրական պատճառներն ու հանգամանքները, ըստ Ավետիսյան քույրերի, դաժան դեպքից 6 տարի անց դեռ լիովին բացահայտված չեն։ Այո, ես ցանկանում եմ գործը վերանբացեն։ Անգամ համաձայն եմ Արտաշիրիմում ես իմ ձեռքով այդ գերեզմանը կքանդեմ։ Ես ուզում եմ ճշմարտությունը իմանամ, ինձ ուրիշ ոչ մի բան պետք չէ սկյանքում։ Ինչու երբ որ իրան տարան մեր կարծիքը չհարցրեցին։ Այդքան պահանջեցին, խնդրեցին, որ դատարանում չլինի, ռուսական բազայում չլինի, բայց էլի անպատասխանը տենց մնացինք, ոնց ուզեցին տենց էլ արեցին։ Եթե ինքը մենակ գործած լիներ, ինքը չէր կարա այդքան բանը աներ։ Ինքը մենակով ինքը այնքան վախկոտ էր, որ ես դատարանում իրա ոտին խփեցի, ինքը վախուց չգիտեր, թե ինչ ծակ մանգար մտներ, ինքը չէր կարա իմ հոր, իմ աղբոր, իմ, դուք ընդհանրապես պատկերացնում եք։ Ընդհանրապես սկզբից մինչև վերջ չի գոհացրել մեզ այդ դատավարությունը։ Մենք արդեն 6 տարի նույն բանը ասում ենք։ Բայց արդյոք թուղթ կա, որ գործը Եվրոդատարանա ընդունվելա ու վարույթը հասել է այսինչ կետին։ Ավետիսյանների բնակարանում այժմ ոչ ոք չի բնակվում։ Խոնավությունից ու անուշադրությունից տունն արդեն կիսաքանդ է։ Քույրերը նաև բնակարանը վերջնական փլուզումից փրկելու ելքեր են փնտրում։ Մեկ էլ որ մեր իշխանությունները միգուցե իրանց փակ աչքերը բացեն աթոռակռիվից հետո, մի հատ այս տունը վերանորոգեն, որ կարանանք մեր երեխեքի ձեռքը բռնած մտնենք, ասենք, որ ես եղել ա քո աղբոր, քո կրոջ սենյակը։ Ես իսկապես 3 երեխա ունեմ, ես հազիվ իմ երեխեքին եմ պահում, ես չեմ կարա տուն վերանորոգեմ։ Հանցագործության հանգամանքների ամբողջական բացահայտում ու թափանցիկություն։ Հարազատների սպանությունից 6 տարի անցել չի փոխվել Ավետիսյան քույրերի պահանջը։ Տիգրանուի Գուրգինյան, Խաչատուր Գևորքյան, այսօր։